Կիրակի օրը Իրանը սկսեց մեծացնել ուրանի հարստացման ծավալները, այսօր առավոտյան արդեն ըստ երկրի իշխանությունների Իսլամական Հանրապետությունը կհատի 2015-ին կնքված միջուկային համաձայնագրով սահմանված 3.67%-ի հարստացման առավելագույն շեմը։ Միջուկային համաձայնագրի կատարումից ևս մեկ հետքայլի մասին Թեհրանում կայացած մամուլի ասուլիսի ժամանակ հայտարարեց Իրանի փոխարտ գործնախարար Աբաս Արաքչին։ Միջուկային համաձայնագրով ստանձնած պարտավորությունների նվազեցման ուղված մեր երկրորդ քայլի պատճառը մեկն է. Եվրոպան և համաձայնագիրը կնքած մյուս պետությունները չկարողացան որևէ արժեքավոր քայլի դիմել, որ հնարավորություն կտար երաշխավորել Իրանի կողմից ստացվող եկամուտները, մասնավորաբար նավթի վաճառքի արդյունքում ստացվող ֆինանսական մուտքերը, հայտարարում էր Իրանի փոխարտ գործնախարարը։ Հիշեցնեմ, որ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը 2015-ին կնքված միջուկային համաձայնագրից իր երկրի հրաժարման մասին հայտարարեց 2018-ի մայիսին։ Վերջին մեկ տարում Վաշինգտոնն աննախադեպ կոշտ պատժամիջոցներ սահմանեց Իրանի դեմ, մի շարք երկրների ստիպելով հրաժարվել Իսլամական Հանրապետությունում արդյունահանված նավթի ձեռքբերումից։ Բացի այդ, ամերիկյան պատժամիջոցների արդյունքում իրանական բանկերը մեկուսացվեցին միջազգային ֆինանսական կառույցներից։ Եվրամիության առաջատար պետությունները, Ֆրանսիան, Մեծ Բրիտանիան և Գերմանիան ամիսներ շարունակ բանակցում էին, փորձելով ամերիկյան պատժամիջոցները շրջանցող և Իրանի հետ առևտրի բնականոն շարունակությունն ապահովող մեխանիզմ ստեղծել։ Ինստեքս կոչվող այդ կառույցն ի վերջո ստեղծվեց, սակայն իրանցիների համոզմամբ այդպես էլ չկարողացավ ծառայել իր հիմնական նպատակին։ Բանակցությունների և դիվանագիտության ճանապարհը բաց է։ Կարևոր է, սակայն, որպեսզի մենք կարողանանք այնպիսի նորարարական լուծումներ գտնել, որոնք թույլ կտան բավարարել մեր պահանջները նախ և առաջ բանկային և նավթի վաճառքի բնագավառներում։ Մենք պատրաստ ենք բանակցել 4+1 ձևաչափում, եթե Ամերիկան նույնպես ցանկանում է այդ բանակցություններին մասնակցել, մենք դեմ չենք, բայց մի պայմանով։ Մինչ այդ Միացյալ Նահանգները պետք է վերացնի մեր դեմ սահմանված պատժամիջոցները, հայտարարում էր Իրանի արտաքին գործերի նախարարի տեղակալը։ Իրանցի դիվանագետի խոսքով, ի դեպ, Թեհրանը 2015-ին կնքված համաձայնագրի դրույթներից աստիճանաբար է հրաժարվելու 60+1 նոր մի քայլի դիմելով։ Չնայած դրան, Իրանի իշխանությունները պնդում են, որ իրենց գործողությունների գլխավոր նպատակը միջուկային համաձայնագրի փրկությունն է։ Մենք ցանկացած գնով կշարունակենք հավատարիմ մնալ միջուկային համաձայնագրին։ Եթե մենք ավելացրել ենք ուրանի հարստացման ծավալները, ապա դրա միակ նպատակը համաձայնագրի փրկությունն է, դա է մեր կառավարության նպատակը, հայտարարում էր Իրանի կառավարության մամուլի խոսնակ Ալի Ռաբիեին։